Քաղաքապետարանի շենքում գյումրեցիները վաղ առավոտից էին հավաքվել։ Ավականու օրակարգում նոր քաղաքապետ ընտրելու հարցն է։ 13 անդամները Սամվել Բալասանյանին անվստահություն էին հայտնել։ Ստորագրել էին Բալասանյան դաշինքի 10, Բարգավաճ Հայաստան խմբակցության 2 և Հայկական Վերածնունդ խմբակցության 1 անդամները։ Բալասանյան դաշինքը քաղաքապետի թեկնածուի առաջադրել խմբակցության ավականու անդամ Տիգրան Հովանեսյանին։ Ինքս կողմ եմ, որ Սամվել Բալասանյանը շարունակի ղեկավարել Գյումրին և կարողանա իր թիմի հետ միասին իրականացնել իր ծրագրերն ու խոստումները, ինչի կոչը անում եմ նաև բոլորիդ։ Ասեմ նաև, որ հարցերի չեմ պատասխանելու։ Քաղաքախմբակցության անդամները նշեցին, որ օրակարգը կեղծ է։ Ըստ նրանց, Բալասանյան դաշինքը արհեստական տարբերակ է ընտրել և նախաձեռնող խումբը միտումնավոր է քաղաքապետ Բալասանյանին անվստահություն հայտնում, որպեսզի կարողանա երկարացնել նրա գործունեությունը ևս 1 տարով։ Սա ոչ թե իբրև թե վստահության տեստ է, այլ ընդհանրապես մտավախություն, որ հնարավոր է առաջիկա զարգացումները կամ այսպես ասած հեղափոխության ուրվականը քշի բոլոր նրանց, որոնց ոտքերի տակ երերում են, և որոշել են պարզապես 1 տարով Բալասանյան դաշինքի անդամները ապահովագրել Սամվել Բալասանյանին։ Քաղաքապետի թեկնածու Տիգրան Հովանեսյանի փոխարեն հարցերին պատասխանեց Սամվել Բալասանյանը։ Պարզաբանեց, տեղեկություն ուներ, որ քաղաքական մյուս ուժերն են պատրաստվում իրեն անվստահություն հայտնել, իրենք էլ որոշել են այս տարբերակով վստահության քվեստ տանալ։ Մեկը հրեշտակի թևերով են չգիտեմ, պսակը սպիտակ թռնում ու սկսեց խոսել։ Արդեն մենք համախմբել ենք, Կալայի անունն է տալիս, չգիտես, բանը Բարգավաճի անունն է տալիս։ Կալա և Հայկական Վերածնունդ խմբակցությունների անդամները բոյկոտեցին նիստը, հայտարարելով, որ չեն մասնակցի քվեարկությանը։ Ձևավորվեց նոր հաշվիչ հանձնաժողով։ Նիստն ընդմիջվեց քվեարկությունը կազմակերպելու համար։ Նիստերի դահլիճ բերվեցին քվեախցիկներն ու քվեատուփը։ Ավական ու 33 անդամից քվեարկությանը մասնակցեցին 18-ը։ Բալասանյան դաշինքի առաջադրած թեկնածու Տիգրան Հովանեսյանին բոլորը դեմ քվեարկեցին, նաև թեկնածուն։ Ուրիշ մեխանիզմ չկար, տարբերակ չկար, պետք է մենք կարողանայինք համաձայն 68 հոդվածի թիմ օրենքի կազմակերպենք նման անվստահություն և անվստահության արդյունքում ստանայինք այն, ինչ որ այսօր դուք տեսաք։ Եվս մեկ անգամ հաստատեցի, այո, ես լիգիցի եմ, կարող եմ շարունակել աշխատել, թե ես անվստահության պետք է կամնեստեմ։ Թիմ օրենքով, եթե առաջադրված թեկնածուն բավարար ցայներ չի ստանում, գործող քաղաքապետը շարունակում է պաշտոնավարել։ Ավականու անդամները Սամվել Բալասանյանին անվստահություն հայտնելու հնարավորություն կունենան արդեն 1 տարի հետո։ Նազելի Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, ժամը դրատվական